Սիրելի ժողովուրդ, ես մի կարևոր բանի մասին եմ ուզում խոսել։ Ես սրա մասին հրապարակային մինչ այժմ չեմ խոսել։ Շատ լավ եմ հասկանում, թե իրանց պետքելով, իրանց գրպանային լրատվամիջոցներով ինչ որս են սկսելու, բայց ես չեմ կարող ձեզ ճշմարտությունը չներկայացնել, ձեզ ճիշտը չասել։ Խոսում են պատերազմից, մենք էլ կխոսենք պատերազմից։ Պատերազմի ինչ որ փուլում վարչապետի գերագույն գլխավոր հրամանատարի կոչից հետո, շատերդ գիտեք, ես կոչով հանդես եկա եւ ձևավորվեց կամավորական ջոկատ։ Արագածոտի արծիվներ ջոկատով մեկնեցինք Արցախ եւ ամենաթեժ կետերից մեկում ենք եղել։ Ու մարդիկ, որ այսօր խոսում են դավաճանությունից, թող գան իմ առաջ կանգնեն, պատասխան տան իրանց արածների համար այնտեղ իմ առաջ, իմ ջոկատի առաջ։ Նախ, մեկ բան ուզում եմ հստակ լինի, մեր 18-ից 20 տարեկան զինվորների դուխի, հայրենասիրության, միջևերջ կանգնելու վրա մեկը ռիսկ չանի կասկածի։ Ունենք բազմաթիվ ազնիվ սպաներ, ունենք ազնիվ բարձրաստիճան զինվորականներ, ինձ համար զինվորականության սիմվոլ է լուսաօքի գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբարթյանը, ով նրանց կողմից մերժված է, մեր օրոք ազգային հերոսի կոչում ստացավ, ինձ համար սիմվոլ է։ Բայց թող գան իրանց բարձրաստիճան գեներալները պատասխան տան, թե ինչի, որ աղաչում էին, ասում էին, խնդրում եմ ձեզ կրակեք, Շարասյունը մտնում է Շուշի, խնդրում եմ ձեզ կրակեք, ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, ասում էին, չենք կարող, մենք այլ առաջադրանք ենք կատարում։ Հայտնի գեներալներից մեկը տղամարդես դե կանգնի, ասա, որ դու ես եղել։ Հայտնի գեներալներից մեկի խնդրում էինք, ասում ենք, արի մեր դիրքերի տեղը տես, աշտարակից սկսած մեր ջոկատում տղերք են եղել, ասում են, չեմ կարող գալ, 3 ժամով խափելով չեմ գալիս, տենց էլ եկավ պլանշետի մեջ մի հատ, մի պահ գրեց ու փախավ, ժողովուրդ, Շուշիից են խոսում, խոսանք Շուշիից, պատերազմի ավարտին վերջում պարզվեց, որ մնացել էր մի քանի օր, մեր ջոկատում 21-ից մինչև 60-ից ավել տարիքի մարդիկ կային, ֆիզիկապես մարդիկ արդեն վերջին ուժերով էին կանգնում, երիկամները մարդկանց չէին աշխատում արդեն ոմանց, կանգնած էին խրամատում 24 ժամ, միասին մի մարդու նման կանգնել ենք, և սկսվեց Ստեփանակերտի տարհանումը, բոլորդ կհիշեք են դոր, և ընդհանուր որոշակի խուճապ էին տարացում ինչ-որ մարդիկ, նախ որ խոսում են մեր վարչապետից, գերագույն գլխավոր հրամանատարից, ես առաջին անգամ եմ սա ասում, ես ստացել եմ հրաման կանգնել միջև վերջ ինչ է լինի, և այդ հրամանի պատիվ մեր ջոկատի տղերքի կատարվելա միջև վերջ, կանգնել են, այդ դավաճանող մաթը, իրա բարձրաստիճան պաշտոնյային ասում է, ինչ է լինի կկանգնես, թողեցի գնացին մեզ քաշում ես, մեզ հանձնարարված է կանգնել, որովհետև Շուշին փրկելու հույս է եղել միջև վերջին օրը, միջև վերջին ժամը, և Շուշիի մարտերը մեր աչքի առաջ են տեղի ունեցել, մեր աչքի առաջ, մենք զեկուցում էինք տեղում որոշ բարձրաստիճանների, որ Շարասյունով թշնամիին շարժվում է դեպի Շուշի, գիտեք մեզ ինչ էին պատասխանում, ձեր աչքին երևում է, մեզ ասում էին, ձեր աչքին երևում է, վախենում էին, թե ուրիշ բան կար, այդ թող իրանք կանգնեն այսօր պատասխան տան, ու հրեսքանից հետո, իրանք ինքնասիրություն ունեն, իրանք այդքան երեսուն են կանգնում, ասում են, մենք ենք դավաճանը, մենք ենք հողտվողը, իրանց հոգևոր հայրերից մեկը, մի երկու օր առաջ խոսում են ինքնասպանություն գործելու մասին, խորհուրդ են տալիս, պոկել այդ ուսադիրները, իրար դեմքի նայել ու գործել ինքնասպանություն, դուք երես չունեք ես ժողովրդի առաջ
կանգնելու ինչ որ բանից խոսալու։ Սիրելի ժողովուրդ, դուք անընդհատ ինձ հարցնում եք, անընդհատ ասում եք ինչ է լինելու ամսի 20-ից հետո։ Դուք անընդհատ ասում եք հերիքա շատ եք մեղմ, շատ եք փափուկ։ Ժողովուրդ, դուք տվեք մեզ օղպատյա մանդատը եւ տեսեք մենք ինչ ենք անում դրանից հետո։ Սիրելի ժողովուրդ, ոչ մի պարագայում չկասկածեք, Հայաստանում կա ապագա, Արցախում կա ապագա, մենք որ երկիր էլ գնանք, որ օտարապ էլ գնանք, ինչ լավ պայմաններում էլ ապրենք, մենք այնտեղ լինելու ենք հյուր, մեր հայրենիքը Աշտարակն է, մեր հայրենիքը Թալինն է, մեր հայրենիքը մեր բոլոր քաղաքներն են, մեր ապարանն է Ծաղկովիտը, մյուս մարզերն են, մեր տնից, մեր հողից լավ տեղ չկա, ու ձեր մտքով չանցնի, խնդրում եմ ձեր մտքով չանցնի օտարապելու ձեր կյանքը շարունակելու մասին, չանցնի այդ միտքը, վստահ եղեք, ապագա կա, եւ այդ ապագան կերտելու ենք միասին, հունիսի 20-ին, սիրելի ժողովուրդ, ապագա կա, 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 ապագա կա